Արիս մեջ, դու ռզարգին, ասի ծասի ով են, ծոսից ինչ-որ մի բարակին ասաց, մա տաղ գինեմ քեզ, մի կտոր հած բողորվացիր, աղկատ գինեմ որ բանտերբ և եսից գույն դու ռբացի, հրաշկ մրած մայրս էր, սասապեցի, բայց գիրկն ընկա։ Ավետիսյանների ընտանիքում 5 տարի առաջ տեղի ունեցած ողբերգությունը գլխի վայր շրջել է Ժանետայի եւ Դստեր, Անգելինայի կյանքը։ Ընտանիքի հայրը ծանր հիվանդությունից մահացել է։ Ընկան եմ աղոթում, որ իմ պապան հետ կա, ես շատ եմ սիրում իմ պապային։ Աղջիկս 2 տարի 8 ամսեկան էր արդեն, ինքն էլ օրեցօր վատ։ Ատամի ու լեզվի արանքը ծնոտի արանքով ուռուց կառաջացավ։ 45 տարեկանում մահացավ ինքը։ Ժանետան օր ու գիշեր աշխատել է, սակայն վաստակածը մի կերպ օրվա հացին է բավականացրել։ Ամուսնու բուժման համար մեծ պարտքեր է կուտակել, վարկեր, տոկոսով գումարներ, որոնք մինչև օրս չի կարողանում մարել։ 1 տարի պայքարել է նրա կյանքի համար։ Գնացել եմ մի օր քախանը մարե, եկել եմ գնացել եմ մի օր մեկի առիթի ամաններն եմ լվացել, որը որ իր դեղերին հասցնեմ, որը որ պարտքերս փակեմ։ Չոքում էր բժշկին, խնդրում էր, ասում էր գոնե երկարացնեն կյանքը, տոկոսները վերցրեց, վարգերը վերցրեց, առաջի վիրահատություն արին, նրանից հետո արդեն քիմիայի գումար չուներ, նորից 10%-ով վերցրեց։ Մի անգամ էլ բժշկի մոտ աղջիկս գրկած մտավ, ասեց բժիշկ, եթե ես կյանք չունեմ, ավելի լավ օպերացիա մի արա, պարտքերս չեմ ուզում թողեմ։ Ամուսնուն ինչ-ինչ հանգամանքներից ելնելով հուղարկավորել է նրա ծննդավայր Վարդենիսում և հեռավորության պատճառով կինն ու դուստրը 7-ամյա Անգելինան տարին 1 անգամ են կարողանում այցելել Շիրիմին։ Եթե հնարավորություն լինի, շատ կուզեի պապայիս մտնել իմ հայրիկին, հետո ուզում եմ քով խոսում եմ, կարոտը սարլում եմ։ Մենք անցած տարի գնացին գերեզմանին։ Երեխեն մեծի պես հոր վրեն լացեց։ Գերեզմանի պահակը եկավ, մամայս ասեց, մորք ուր ջիգի արս փրթվում, ամի հատ ես երեխին քաշեք ստեղից։ Զրույցի ամբողջ ընթացքում տիկինը արտասվելով պատմում էր, որ սիրող և հոգատար ամուսին է ունեցել, մինչև նրա մահը վարձակալած բնակարանում են ապրել, չեն դժգոհել, աշխատել են և ապագայի ծրագրեր կազմել։ Շատ սիրով են կեղեսկի, ոչ էլ պայմաններն ամեզ խանգարը։ Չեն թողում նաև իմ պապայի նկարները, ասեմ խի, որ այդքան եմ չհուզվեմ։ Ինքը այն, որ դրսում տենում ա, որ ասենք երեխեքը կանչում են պապա, եկել ա մոտս փաթաթվել է ինձ, ասպա մամ սաղ կանչում են, պապա, ես չունեմ։ Արտակի մահից հետո Ժանետան մանկահասակ Դստեր հետ ստիպված հայրական տուն է տեղափոխվել ու 3 տարի կաշխանդված ապրել, մտածելով թե բեռ է հարազատների համար։ Կարճ ժամանակ անց կորցրել է նաև հորը, որը մահից առաջ նրան հողակտոր է նվիրել։ Դոմիկն էլ արդեն իմ ուժերով վարկով եմ վերցրել։ Ամանչում եմ ամեն անգամ եթամում ասեմ, դուր ամենք նրանց ընտանիք ունեն, ամենք նրանց հոգսերն ունեն, հիմա ասեն կրիշն ուզում եմ կապեմ, չեմ կարում հասցնեմ։ Մինչև որս Ժանետան մարում է այս տնակի գնման համար վերցրած վարկի տոկոսները, տնակում նրանց հետ է ապրում Ժանետայի մայրը, որպեսզի թոռանը խնամի և դուստրը կարողանա աշխատել։ Որ ինք հետ օրավարձով գոնե հավաքի, պարտքերը փակի, առավոտը գնում ա գործի, ես արդեն երեխին դպրոց եմ տանում, դե ամբողջ օրը երեխի հետ էփել ա, կերցնել ա, թափել ա։ Առողջական լուրջ խնդիրներն անտեսելով Ժանետան օրավարձով ցանկացած գործ անում է, եթե իհարկե պատահում է, նաև տնակինքից հողակտորն է մշակում, բանջարեղենի աճեցնում, այդ կերպ փորձելով գոնե սեզոնին բանջարեղենի պակաս չունենալ։ Որ շատ հոգնում եմ, վատ եմ լինում, գալիս եմ ուտել, նստում եմ, Անգելս գալիս է փաթաթվում, ասում եմ մամա ջան, քիչ աշխատի, որ հանգարդվի, չմերնես։ Ուզում եմ ինքը հեշտ գործ գտնի, որ իր համար հեշտ լինի։ Ողնաշարի վրա էլ ա ուռուցք, վզի մոտ էր էլ ա, լեղապարկը վիրահատել ա, բայց ստամոքսից էլ ա գանգատվում, տեսողությունն էլ
ինչ որ նորմալ չի լինում, արանք չեմ կարում քայլեմ, դժվարանում եմ, բայց ստիպված աշխատում եմ, ուզում եմ երեխիս համար մի բան գոնե հետ գցեմ, իմ տարիքն էլ մեծ է։ Անգելինան Որովայնի շրջանում սուր ցավեր ունի, որոնք ուղեկցվում են սրտխառնոցով ու գլխապտույտով։ Թանկարժեք դեղամիջոցներ են անհրաժեշտ, բայց չեն կարողանում գնել գումար չունենալու պատճառով։ Փորիկն արցավում, գանգատվում է շատ, խնդրում եմ, աղաչում եմ, մամայիս չասես, որ ես լացել եմ։ Բժիշկը դեղերը նշանակել, բայց հլը չեմ առել։ Աղիներն է, պտի մի երեք ամիս պարտադիր պտի բուժվի։ Ես դեղերը մեր լավ ճանաչում, այնեք կարող նորուսախում եմ։ Ժանետայի կյանքում միակ լուսավորը դուստրն է, որի համար էլ փորձում է ամեն ինչ անել, ցավոք միշտ չէ, որ ստացվում է։ Գոհար Աթաբեկյան, Վահան Գուլոյան, Սուր Անկյուն։